Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես Մարսկենտրոն Վանաձորում, մասնավորապես Մարսպետարանում աշխատանքային շաբաթը կրկին սկսվել է աշխատանքային խորհրդակցությամբ։ Մարսպետ Արթուր Նալբանդյանը տեղեկություններ է ստացել անցած շաբաթ կատարված աշխատանքների մասին և տվել նոր հանձնարարականներ արդեն այս շաբաթվա համար։ Նիստի օրակարգի առավել ուշագրավ հարցերին անդրադառնում է Անահիտ Կարապետյանը։ Նախորդ շաբաթվա ընթացքում կատարված աշխատանքների և առաջիկա միջոցառումների կազմակերպչականի մասով առաջին զեկույցով էլ Մարսպետարանում կայացավ աշխատանքային խորհրդակցությունը։ Աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանին Մարսպետ Արթուր Նալբանդյանը հանձնարարեց զբաղված սոցիալական աշխատող Յորվան նվիրված միջոցառման կազմակերպչական հարցերով, ինչպես նաև թիմ վարչության 20-ամյակի կապակցությամբ կազմակերպվող անելիքները իմի բերել, առանձնացնել նաև այն մարդկանց ցանկ, ովքեր այս տարիների ընթացքում աշխատել են թիմ համակարգում կամ աջակցել կառույցի աշխատանքներին իրենց մասնակցությամբ։ Սարգսյանը տեղեկացրեց, որ սոցաշխատողի օրվան նվիրված միջոցառումները պատշաճ կազմակերպելու նպատակով ձևավորվել է աշխատանքային խումբ։ Արթուր Նալբանդյանին աշխատակազմի ղեկավարը զեկուցեց, որ բոլոր հանձնարականները Մարսպետի կողմից տրված կատարված են։ Օրակարգի երկրորդ հարցն էլ վերաբերում էր աշխատանքային արդյունավետ համագործակցությանը։ Այս մասով Մարսպետ Նալբանդյանը հանձնարարականներ տվեց էլեկտրոնային փաստաթղթաշրջանառության գործում խնդիրներ չառաջացնելու համար։ Ձմեռն այս տարի աշնանկեսին է գալիս և պետք է պատրաստ լինել նաև ձմեռային պահպանությանը։ Արթուր Նալբանդյանը հանձնարարեց հասկողության տակ պահել աշխատանքները ինչպես պոակներում, այնպես էլ ճանապարհներին պատրաստվածության առումով։ Եթե ջերուցվող հոակներ ունենք փայտով, չգիտեմ, գազով, լոկալ ջերուցման, կացաները կարգի բերեն, փայտը տեղափոխեն, համայնքներում ներ համայնքային ճանապարհների համար անպայման, եթե ունեն տեխնիկան կարգի բերեն և այդ աղ, չգիտեմ ինչ անհրաժեշտ է ձմռանը ճանապարհների մաքրման համար, անպայման այդ համայնքներում դա էլ ձեռք բերեն։ Հատկապես հոակներ, պոակներ։ Մեզ համար շատ կարևոր է ֆինանսական տնտեսումներ անել, մանավանդ հիմա, որ լավ պատկերացնում ենք նաև բյուջեների վիճակը։ Բայց տնտեսում անելու ենք, միշտ ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, ոչ մեր երեխաների առողջության հաշվին։ Եվ ամենակարևորը, ուզում եմ հասկանամ, ձմռան նախապատրաստական աշխատանքներ մեր ճանապարհաշինարարները սկսել են, պարոն Ջանազյան։ Այս ճանապարհներն են, մենք անցել ենք, մարդիկ ուղարկել ենք, իրանք պատրաստ են նորմալ տանեն, երկանոր ճանապարհներից է ձեր հանձնականը մենք կատարել ենք, որ ֆակտորը մեր և քաղաքաշինությունից և ճանապարհաշինությունից նաև են ագարակորձունը, ձեր ասած երկու տեղը բացի մի քանի ձեր կա փոքր վնասվածքներ, հիմա ճանապարհաշինարարներին տված համաձայնական, իրանք էլ վերացնում են։ Չինաստանի դեսպանի լորու մաս կատարած այցին անդրադառնալով Մարսպետը հայտնեց համոզվածություն այն մասին, որ հայ-չինական հարաբերությունների սերտացումը, հատկապես լորու մարզում իրականացվելիք համատեղ ծրագրերը, լուրջ արդյունք կտան, նպաստելով մարզի տնտեսության զարգացմանը։ Բանակցությունների մեջ են ոչ դեսպանը, ոչ պարոն Մեժլումյանը չփորձեցին փակագծերը բացել, մենք իհարկե դեսպանի հետ որոշ կարևոր հարցերի շուրջ խոսեցինք, քանի որ իրենք խուսափում են վերջնական հայտարություններ անելուց, միգուցե հայտարությունները նաև վնասեն բանակցային այս փուլին, դրա համար մենք էլ ժամանակի շուտ առաջ չընկնենք, բայց պրոցեսի մեջ է, ես ուզում եմ վստահ լինել, որ հայ-չինական հարաբերությունները ավելի լուրջ ներդրում են որպես ծրագիր, կլինի դա հենց Թումանյանի տարածաշրջանում։ Հասարակության զինվորական մասնագիտության նկատմամբ հետաքրքրության մակարդակի բարձրացման, ինչպես նաև սպայի հեղինակության բարձրացման հետ կապված աշխատանքներ տանելու մասին ևս հնչեց զեկույց։ Կրթության, մշակույթի և սպորտի վարչությունը դպրոցների մասնակցությամբ իրականացվելիք միջոցառումների վերաբերյալ մի շարք առաջարկություններ է ներկայացրել։ Առաջարկություններ ու մասնակցություն պետք է ներկայացնեն նաև համայնքներում ակտիվները, գործող հասարակական կազմակերպությունները, հասարակությունը, համայնքներում նաև բյուջեների կազման գործընթացին։ Տեղերում պարզաբանել է պետք հարկերի վատ հավաքագրումների պատճառները։ Արթուր Նալբանդյանը հանձնարարեց փոխմարզպետներին և համապատասխան վարչություններին լինել համայնքներում և օպերատիվ կերպով կանոնակարգել հավաքագրման գործընթացը, որն ըստ ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետի դարձյալ ցածր ցուցանիշները գրանցել։ Հոկտեմբերի 21-ի դրությամբ ընդհանրապես մուտքեր չի ապահովել մարզի 3 և միայն հողի հարկի գծով 25 համայնք։
ենք։ Իսկ հանճապահասների կողմից կատարված իրավախախտումների եւ հաշվառման աշխատանքների այս տարվա 3-րդ երամսյակային տվյալներով հաշվառված անչափահասների թիվը 29 է, որոնցից 22-ը հանցագործություն, 2-ը զանցակ կատարած, 3-ը մուրացիկ, 1-ական թափառաշրջիկ եւ պարտուսից դուրս մնացած։ Շատերը մի քանիսն են, քանի որ յուրաքանչյուր դեպքի վերաբերյալ առանձին եւ ոստիկանության եւ դպրոցի եւ ծնողների հետ ասացվել։ Նույնիսկ հերթականությունը դասակարգման բոլոր կարևոր պատճառները մի շարք ամենաբանել կոնկրետ ինֆորմացիայով ստեղ իրավաբանության մակարդակի խնդիրը կա, թե գուցե այդ երեխաների դեպքում, որ հանցագործություն որպես այդպեսի իրանք մորակելը ուրիշ ձեր են հասկանում, մենք իրականում ուրիշ ձեր ենք հասկանում, իրավաբանության մակարդակը ոչ միայն երեխաների ուղղությունների մեջ չկա, այդ իրավաբանության մակարդակի ցածր հենց ծնողաբանման կանոնների խնդիր կա։ Աշխատանքային խորհրդակցությանը քննարկվեցին օրակարգային մի շարք այլ հարցեր, տրվեցին հանձնարարականներ։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։Շարունակում ենք թողարկումը, աշխատանքային խորհրդակցություն նաև Վանաձորի քաղաքապետարանում, որն անցկացրել է նորընտիր քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, նրա կատարմամբ, այսպես ասած, սա առաջին խորհրդակցությունն էր։ Ինչի մասին է խոսել Ասլանյանը, թիմակիցների հետ պարզել է Հերմինե Յավրյանը։ Կարոզ արշավի ընթացքում վերհանած խնդիրները օրվա հրամայական վաղվա աշխատանքները կառուցելու համար։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն անցկացրեց քաղաքապետարանի աշխատանքային իր առաջին խորհրդակցությունը։ Ասլանյանը նախ գործընկերներին մաղթեց բեղմնավոր աշխատանքային շաբաթ, ապա խոսեց սիրախային ուղություններից։ Այսօր Վանաձոր քաղաքում թիվ 1 խնդիր շարունակում է մնալ՝ փողոցների վատ ասֆալտապատումը, երկրորդ տեղում պահպանությունն է, երրորդ տեղում լուսավորությունը և չորրորդ տեղում համատիրությունների նկատմամբ դժգոհությունը։ Խնդիրների հիմքում քաղաքային տնտեսության ոչ ռացիոնալ կառավարումն է, դրա օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառները, վստահ է քաղաքապետը։ Ուսի Վանաձորի կառավարման համար Մամիկոն Ասլանյանը նախանշել է 3 հիմնական ուղղություն, դրանք են տնտեսում, օպտիմալացում և սեփական եկամուտների ավելացում։ Խնդիր ունենք ոչ միայն մեր ընտրողների առջև, մենք խնդիր ունենք ամբողջ Վանաձոր քաղաքի ազգաբնակության առջև, իսկ այդ խնդիրների վերհանումը ինձ համար այսօր ամենագլխավոր թեման է։ Այսօր պաշտոն զբաղեցնելը, կաբինետ զբաղեցնելը, ծառայողական մեքենա ունենալ ինձ համար ինքնանպատակ չի, այսօր իմ խնդիրը ժողովրդի լեզվով ասած սևերես չլնել, ես չեմ պատրաստում սևերես լնել, ես պատրաստում եմ աշխատել, ես պատրաստում եմ նոր մոտեցումներով, ժամանակի ոգուն համապատասխան մոտեցումներով կարողանամ ստեղծել թիմակիցներով քաղաքում այնպիսի և տնտեսական, և աշխատանքային, և հոգեբանական մթնոլորտ, որ այդ աշխատանքները երբևիցե չխոչընդոտվեն։ Օպտիմալացումը պետք է սկսվի քաղաքապետարանի աշխատանքներից։ Առաջին հերթին այս կառույցում կբացառվի կանխիկ գումարի շրջանառությունը։ Քաղաքացին պետք է իմանա, ում հետ է իշխնդիրը և պատշաճ կերպով իրազեկվի այդ խնդրի լուծման եղանակների, վարչարարության օրենքի համաձայն գործին ընթացք տալու կամ մերժելու մասին։ Պետք է ապահովեն օրենքի տողին համապատասխան բոլոր պայմանները, իր խոսքում նշեց Մամիկոն Ասլանյանը։ Այդ ուղղությամբ ես իհարկե կբանակցեմ, կխոսեմ բանկերի հետ։ Ես կուզենամ քաղաքապետարանի առաջի հարկում տեղադրվի post terminal, վճարային terminal, որպեսզի քաղաքապետարանի շենքի ներսում կախի դրամի շրջանառությունը բացառի, որովհետև դա իրենից ահագին վտանգներ ներկայացնում և կոռուպցիոն ռիսկերի առումով և ընդհանրապես անվտանգության առումով, նաև որևէ մեկը երաշխավորված չի, որ մեր գումարների մուտքի դեպքում այստեղ կարող է դնել նաև կազուս, ու մենք որևէ մեկը չենք կարողանալու հետագայում պատասխան։ Հաջորդ անդրադարձը վերաբերում էր քաղաքային տնտեսության մեջ աղբահանության ծառայության մատուցման որակին։ Գրեթե բոլոր պայմանագրերը իդեալական են, մնում է ծառայությունը, համապատասխանեց Վիդրանց։ Աղբահանությունը պիտի հասցվի մաքսիմալ ու ռացիոնալ աստիճանի, որ Վանաձոր քաղաքում և աղբահանությունը և ձյանմաքրման աշխատանքները լինեն այնպիսի, ինչպիսի որ այսօրվա պայմանները գոնե թույլ են տալիս։ Օպտիմալացումը կտարածվի նաև տրանսպորտի ոլորտի վրա։ Առաջիկայում պետք է վերանայվեն երթուղիներն ու ժամային գրաֆիկները, կսահմանվի խիստ վերահսկողություն, որպեսզի քաղաքի արվարձանային թաղամասերը, հատկապես երեկոյան ժամերին, չկտրվեն կենտրոնից, և վերջապես պայքարելու են համայն քաղաքապետարանի և համայնքային ենթակայության հիմնարկների ուռճացված աշխատակազմի ռացիոնալացման ուղղությամբ։ Հաստիքացուցակում կլինեն միայն աշխատանքներում ամբողջությամբ ներգրավված անձիկ։ Փոխվելու է աշխատելաոճը, քաղաքում տիրող տրամադրությունն ու քաղաքապետարանի իմիջը, ամեն ինչ արդարացնելու համար Վանաձոր ցուցակնկալիքները։
Հերմինե Յավերյան, Արեն Ավակյան, Մոլորակ. Եղանակային ինչ փոփոխություններ են սպասվում Լոռու մարզում և ինչ արտակարգ դեպքեր են տեղի ունեցել։ Պատասխանները 911-ի այսօրվա օրագրում։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքեր և պատահարների մասին կխոսենք ճգնաժամային կառավարման կենտրոնի կրտսեր Ժանգի Ճարտակ Պողոսյանի հետ։ Բարև ձեզ, խնդրեմ ներկայացրեք, քանի հեռախոսազանգ եք ստացել և ինչ դեպքեր են գրանցվել մարզում։ Բարև ձեզ, այսօր Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում դեպքեր և պատահարներ չեն գրանցվել, զանգերը հիմնական եղել են տեղեկատվական բնույթի։ Իսկ եղանակային փոփոխություններ սպասվում են։ Եղանակային փոփոխությունները այս պահին Լոռու մարզում և Վանաձոր քաղաքում անձրև է գալիս, որ հնարավոր է, որ կվերածվի ձյան։ Ջերմաստիճանը կտանվի 0-5 աստիճանի սահմաններում։ Եղանակի հետ կապված ճանապարհային դեպքեր գրանցվել են։ Ճանապարհային դեպքեր պատահարներ չեն գրանցվել, վարորդներին խորհուրդ է տրվում, որպեսզի փոխարինեն իրենց մեքենաների անվատողերը ձմեռայինով։ Լավ, շնորհակալություն։ Եղանակային փոփոխությունների մասին դիտենք նաև տեսանյութ, իսկ այսօրվա 911 օրագրի համար այսօր այսքանը։ Արտակարգ իրավիճակների նախարարության հիդրոթերևութաբանական կենտրոնից տեղեկացնում են, որ հոկտեմբերի 25-ից 27-ը բացառությամբ Երևանի Արարատյան դաշտի, Արագածոտնի և Վայոցձորի նախալեռների մյուս բոլոր գոտիներում հիմնականում սպասում է ձյուն, առանձին հատվածներում բուք, ճանապարհներին մերկասառույց և ցածր հորիզոնական տեսանելիություն։ Տեղումները սկսվել են հոկտեմբերի 24-ի երեկոյան ժամերից և կշարունակվեն մինչև հոկտեմբերի 26-ի լույս 27-ի գիշերը։ Դրանք կլինեն ժամանակ առ ժամանակ, հատկապես ինտենսիվ տեղումներ են սպասում հոկտեմբերի 25-ի լույս 26-ի գիշերը և առավոտյան։ Ցիկլոնի ամենամեծ հարվածը կլինի Գեղարքունիքի, Կոտայքի և Վայոցձորի մարզերի վրա, որտեղ հոկտեմբերի 26-ին առանձին հատվածներում կտեղա 20-ից 25 սանտիմետր ձյուն։ Օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 25-ին և 26-ին հանրապետության բոլոր մարզերում կնվազի 8-ից 10 աստիճանով։ Վաչե Մատինյան, Մոլորակ։ Ոչ պակաս կարևոր տեղեկություն աշնանային արձակուրդների մասին, տեսանյութը Վաչե Մատինյանից։ Հանրապետության հանրակրթական դպրոցներում հոկտեմբերի 24-ից կսկսվի աշնանային արձակուրդը։ Համաձայն հանրակրթական հիմնական ընդհանուր մասնագիտացված և հատուկ պետական ծրագրեր իրականացնող ուսումնական հաստատությունների 2016-17 ուսումնական տարվա օրինակելի ուսումնական պլանների առաջին դասանցիների աշնանային արձակուրդը կտևի հոկտեմբերի 24-ից նոյեմբերի 26-ը ներառյալ, իսկ 2-րդ-ից 12-րդ դասարանի աշակերտների աշնանային արձակուրդը կտրամադրվի հոկտեմբերի 31-ից նոյեմբերի 6-ը ներառյալ։ Աշնանային արձակուրդների տարբերություն երկրորդից բարձր, երկրորդ և բարձր դասանցին համար առաջին դասանցին է մեկ շաբաթ ավել են արձակուրդը ստանալու, արձակուրդ գնալու։ Աշնանային արձակուրդին զուգահեռ սկսվել է նաև դպրոցներում ջեռուսման գործընթացը։ Վերջին օրերին եղանակային պայմաններից ելնելով դպրոցներում արդեն իսկ սկսվել է ջեռուցումը։ Հաշվի առնելով վերջին օրերին եղանակային ջերմաստիճանի նվազեցումը, կազմակերպել ջեռուցման ապահովումը, որպեսի հաշվի առնելով նաև հենց գրիպի և սուր վարակիչ հիվանդությունների տարածման կանխարգելման վերաբերյալ գործողությունները, կազմակերպել է ջերմային ռեժիմի ապահովումը։ Մարզի 151 դպրոցում ջեռուցումն իրականացվում է 4 եղանակով՝ հեղուկ վառելիքով, էլեկտրաէներգիայով, բնական գազով և վառելափայտով։ Նախորդ տարվա համեմատ ջեռուցման եղանակը բոլոր դպրոցներում մնացել է նույնը։ Այս մասին տեղեկացնում է Լոռու մարզպետարանի կրթության բաժնի պետ Գագիկ Տոնոյանը։ Նախորդ ուսումնական տարվա ջեռուցման համակարգերի հետ կապված դպրոցներում փոփոխություն առանձնակի չունենք, նույն ջեռուցման համակարգերով կամ ձևերով շարունակում են և պետք է շարունակեն ուսումնական տարվա տվյալ ջեռուցման ժամանակահատվածում ջեռուցումն իրականացնելու նպատակով։ Ինչ վերաբերում է անվտանգության կանոնների պահպանմանը, կրթության բաժնի պետը նշեց, որ դպրոցներում ստացվել են համապատասխան հաստիկներ, ովքեր կազմակերպելու են ջեռուցման համակարգը։ Դպրոցներում տնօրենի կողմից նշանակում են համապատասխան պատասխանատուներ, ովքեր որ տվյալ գործընթացը կազմակերպելու են, որի համար նաև վճարվում են հաստիքով սահմանված այդ ջեռուցման համակարգի օպերատոր կամ վառարան վառող հաստիքները տվյալ ժամանակահատվածում ձևավորում և աշխատողներին ընդունում։ Ջեռուցման համակարգի իրականացման անվտանգության կանոնները ստուգվում, համաձայնեցվում, ինչպես նաև վերահսկվում են համապատասխան կառույցների հետ։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։